Ուրախալի լուր Ուրուգվայից։ Հավանաբար բոլորդ գիտեք ամերիկյան MLS-ում Լոս Անջելեսի կազմում փայլող Դիեգո Ռոսի Մարաշլյանի մասին։ Ոնց, Մարաշլյանը գալիս է Հայաստանի հավաքական։ Համարյա, մինչ Դիեգո Ռոսին գոլեր է խփում Ուրուգվայի Օլիմպիական հավաքականի կազմում եւ ամենևին ճիշտ ապում միանալ իր պատմական հայրենիքի ազգային թիմին, Հայաստանի միջև 19 տարեկանների հավաքականին միանալու ցանկություն է հայտնել Դիեգոյի կրտսեր եղբայրը Նիկոլաս Ռոսի Մարաշլյանը։ 17-ամյա հարձակվողական ոճի կիսապաշտպան Նիկոլասը գնում է ավագ եղբոր հետքերով, եւ Դիեգո Ռոսի պես կարիերան սկսել է Ուրուգվայի Պենյարոլ ակումբում, որի միջև 19 տարեկանների թիմում ներկայումս հանդես է գալիս։ Ընդ որում կորների տվյալներով պատանեկան հավաքականի առաջիկա հավաքի օրերին ՀՖՖ-ն կփորձի Երևան հրավիրել նաեւ Մարաշլյանների ընտանիքի անդամներին, կազմակերպելով ճանաչողական այց։ Դե ինչ, հուսով ենք, որ չնայած առկա օբյեկտիվ խոչընդոտներին, ապագայում մեր հավաքականներում կտեսնենք բոլոր հնարավոր եւ միգուցե նաեւ անհնարին Մարաշլյանների։